Հարգելի հերինակիցներ, ինչպես արդեն տեղյակ եք, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը արդեն իսկ մեկնել է առաջինգից կանգնելու և մարտնչելու մեր հերոս տղաների ուսմանների կողքին մեր Սուրբ Հայրենիքի ազատագրման և պահպանման համար։ Արցախի նախագահը քիչ առաջ նոր մարտական կոչով է հանդես եկել, վերջինս հայտարարել է. Հարգելի հայրենակիցներ, այս պահին շարունակում եմ գտնվել առաջնագծում։ Ինձ հետ է նաև Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենները։ Մեր տղաները փայլուն են կատարում իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Ոգևորված եմ մեր զինծառայողների քաջությամբ ու արհեստավարժությամբ, ինչպես նաև մեր կամավորականների նվիրվածությամբ։ Մի խոսքով, թե առաջնագծում, թե թիկունքում ամուր ենք կանգնած Հայրենիքի պաշտպանության Սուրբ գործի դիրքերում։ Նորից կոչ եմ անում մեր ժողովրդի բոլոր զավակներին. Միացեք Հայրենիքի պաշտպանության գործին։ Հիմա է ժամը, գրել է Արցախի նախագահը։